Մենք չենք նախատեսել, նախատեսել ենք բնականոնաճ 1.9%-ով։ Ես դրա մասին քիչ առաջ խոսեցի, եւ մեր աշխատավարձները համաձայն գործող օրենքի, համաձայն Կենտրոնական բանկի մասին օրենքի պետք է լինեն առևտրային բանկերի միջին աշխատավարձերից ոչ ցածր։ Հավաղ այս պահին ցածր են, ու մենք չենք ուզում այդ տեմպը դնենք աշխատավարձների բարձրացման մեջ, որովհետև առևտրային բանկերում ավելի բարձր տեմպերով են աշխատավարձները բարձրանում։ Մենք վերջի տարիներին մենակ անդրադարձել ենք այդ բնականոն աճերին, կապված ստաժի հետ, փորձառության հետ եւ այլն։ Պարգևոջյաներ, ոչ չի իրար հետ։ Անջավեցյան, այսքան մասնավոր հատվածի հետ մրցունակ չի աշխատավարձը։ Այս պահին ոչ, ես նկատի ունեմ, եթե նկատի ունեք առևտրային բանկերը, մենք դեռ մրցունակ չենք ու դրա համար բավականին լուրջ հոսելիություն ունենք Կենտրոնական բանկից։ Մենք տարեկան միջին ունենում ենք 50-60 հոգի, այս տարի 100-ից ավել աշխատակից դուրս է եկել։ Եթե նաև եք աշխատել, ինչու կառավարությունը չի դիմում փոխել այդ գործարքիցը, կամ դա ինչու է կարող փոխվում, որ ասում եք, ինչպես է կարող սահմանել։ Երևի հարցը ճիշտ չհասկացա, բայց չէ, չէ, այդ օրենքով է կարգավորվում, մենք կառավարության հետ, բյուջեի հետ որևէ կապ չունենք։ Կենտրոնական բանկային դարձումով մենք ովը բյուջեից չենք ստանում, այլ մենք ինքներս մեր փողն ենք օգտագործում աշխատավարձ տալուց, ու աշխատավարձ տալուց մենք գործում ենք համապատասխան օրենքի։ Դա կարգավորվում է օրենքով։ Դե, չէ, նորմալ է, օրենքի վերանայման կարիք չկա այս պահին։ Ես ուզում եմ ասեմ, որ այս պահին 8%-ով առևտրային բանկերը, օրինակ, անխատեսում են հաջորդ տարվա համար աշխատավարձների բարձրացում։ Մենք առաջարկել ենք 1.9%-ական։ Այն էլ ամբողջությամբ դա վերաբերվելու է բնականոն աճին, ոչ թե չենք նախատեսել աշխատավարձի աճ։ Մենք հետ ենք մնալու այդ առումով առևտրային բանկերից։ Պարոն Ջավայան, քրեական գործերի կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում Հայաստանից կապիտալի արտահոսքի դեպքեր կան, ինչ որ որոշ անձանց Հայաստանի արտահոսքի, կապիտալի արտահոսքի մասին եթե խոսում ենք, այդ պարագայում մենք $500 միլիոն առաջ չենք ելնի։ Մենք հիմա պիտի ծախած ելնենք, եթե արտահոս կլներ, իսկ մենք գնել ենք դոլար, այդ նշանակում է ներհոս կա, ոչ թե արտահոս։ Կարող եք ֆիքսել, որ չունի։ Անջանյան, այսինքն չկա առանձին անհատների կողմից կապիտալը իրենց երկրից դուրս տանելու։ Մենք այս երևույթներ չենք տեսել, տենց երևույթներ հենց տեսնենք, համապատասխան ծառայություններ ունենք։ Իսկ ներհոսքը այդպես որ բերենք։ Ներհոսք ունենք, իհարկե։ Պարոն Ջավայան, ցանցալական բանկերի աճը եկող տարի, եթե չիրականանա այդ ծախսող մեքենաների վաճառքը եւ քաղաքացիները հասցնեն բանկերի տակ ընկնել, այսքան ռիսկեր վճարման պահանջարկի նվազման եւ ընդհանուր մատակարարը չեմ ուզում կոնկրետ գործառույթին տան, բայց ես վստահ եմ, որ այդ մեքենաները, որ գնել են, կվաճառեն, որովհետեւ տենց խոչընդոտ չի լինելու վաճառքի վերաբերյալ, լինելու է խոչընդոտ գնելու այդ մեքենաները ներկրելու մասով, թե չէ ոնց որ թե տենց խոչընդոտ չկա հաջորդ տարի։ Դա այդ երևույթի մասին կարելի է երկար խոսել, բայց հələ դեռ ուսումնասիրած չի ամբողջությամբ այդ երևույթը։ Այս պահին ես գիտեմ, որ այս տարի նախատեսվում է 150,000-ից ավել նախատեսվում է մեքենաներ։ Եվ ընդհանրապես կենսապոշակների ավելացման եւ աշխատավարձերի նրանք պահանջարկի ավելացումը ավելացումի բխող գնաճային ճնշումը ողքան։ Դե տեսեք, հիմա ավելի շատ մեզ քննադատում են ցածր գնաճի համար, ոչ թե բարձր։ Ես էլ դե նման մտածում եմ, որ ցածր գնաճը ամենակարևոր երևույթը գնաճային սպասումները, որը ի սպառ բարձր գնաճային սպասումները վերացել է Հայաստանի Հանրապետությունում, ինձ թվում է դա կարելի է անվանել մեր լավագույն, ասենք, հեղափոխություն, դրան չի կարելի ասել, ինչու՞ ձեռբերումներից մեկը։ Պարոն Ջավայան, հնարավոր ռիսկերի դեպքում արդյոք մեր երկիրը, մեր տնտեսությունը պատրաստ է այդ ռիսկերին դիմագրավել, ինչ է կարծում։ Դե դա մեր գործն է, գնահատել այն ռիսկերը, որոնք առկա են այսօր տնտեսությունում, համաշխարհային տնտեսությունում, եւ այն ռիսկերը, որը կարող են գալ այլ երկրներից, ու
սահմանադրությամբ ամրագրված է, որ մենք պատասխանատու ենք թե գների, թե ֆինանսական կայունության համար։ Ինձ թվում է մենք մեր գործը նորմալ աշխատում ենք, այսօր դրա վերաբերյալ մենք որոշակի ինչ-որ բաներ, կարծեմ մեր լրատվականը կոմունիկացիա արել է, աշխատում ենք հետները, ես վստահ չեմ, որ մեր գործընկերները այս պահին պատրաստ կլինեն ընդունելու այն որոշակի տեխնիկական սխալները, որը կան, բայց դա ոչինչ, դա թույլ կտա մեզ հաջորդ տարիներին ավելի հստակ պատկեր ունենալ են երևույթների, որոնք կան Հայաստանի Հանրապետությունում և երկյակի ստանդարտների բացառությանը, ասենք, որ ուրիշ երկրում այլ ձև մոտեցում լինի, մեր երկրում այլ։